13,5 միլիարդ պետական պարտք ունենք, դեռ փաստորեն կերակրատաշտը կա, աշխատում է, ուտում են։ 14 միլիարդ 100 միլիոն։ Արդեն։ Արդեն կարող է մեր թողարկումը ավարտվի, մի 100 միլիոն էլ ավելանա։ Ասենց ամեն օր ավելացնում է այս մարդը պետական պարտքը։ Մենք ասում է թռիչքային աճ ենք գրանցում, ասում ես, բա աղքատության մակարդակը խի չի իջնում, այդ թռիչքաձև որ աճում եք։ Եվ հարուստները այս երկրում ավելի են հարստանում։ Իրանց նկատի ունիմ, իրանց երևի կենսամակարդակը բավականին համեմատած 18 թվականի շեշտակի բարելավել է։ Բայց աղքատն ու ծայրահեղ աղքատը ինչ անեն։ Փայտը կտրում ես, ասում ես 8 խորանարդ մետր փայտը հանկարծ այդ անտառամեջ, սահմանամերձ շրջանը հանկարծ բան չանեք, թափուկ վառելիքը չգնաք, երկու ցախ չորացած ցախ վերցնեք, որ ձմեռը տաքացնեք ձեր տունը, կարողանաք ձմեռը հանեք։ Ուրեմն Տաշիր գրուպը առաջարկում է 3,5 դրամ իջեցնել հոսանքի գինը, որ կարողանան մարդիկ ձմեռը ավելի քիչ կոմունալ վճար տան։ Ասում են ոչ։ Ասում են ոչ։ Ես բայց ամեն օր սրտիկ է անում, ծաղիկ է դնում։ Ինչի՞ այդ սրտիկներով ինչ խնդիր է լուծում։ Ասում է կանանց սրտիկն է գրավում։ Ասում է, ժողովուրդ ջան, դուք հնարավոր է ձմեռը սառեք, դուք կարա կոմունալ վճարները չկարողանաք փակեք, դուք կարող է սովեք, կարող է վատ լինի, էլի ավելանան ձեր հարկերը, տուրքերը, բայց երջանիկ եղեք։